Քվեմո քարտլիում լվացքի կերծ միջոցների վաճառքի դեպք է բացահայտվել։ Վրաստանի ֆինանսների նախարարության քնչական ծառայության տվյալներով ձեռնարկված օպերատիվ որոնողական միջոցառումների և քնչական գործողությունների արդյունքում ծրփակալվել է 3 անձ, ուրիշի ապրանքանիշի առանձնապես խոշոր չափերի ապորինի օգտագործման փաստով։ Քննության պարզվել է, որ մեղադրյալները ապորինի նյութական օգուտներ ստանալու նպատակով Քվեմո քարտլիի շրջանի բնակելի տներում ստեղծել են արհեստագործական արտադրամաս, որտեղ փաթեթավորել են ֆիրմային լվացող միջոցների էժան տարբերակները՝ Սիլ, Արիել, ABC, Թայտ, Բինգո, Օմո, Ամո և Սավեքս ապրանքային նշանների անօրինական օգտագործման միջոցով։ Քնչական գործողությունների արդյունքում արգրավվել է վաճառքի համար նախապատրաստված լվացող կերս միջոցների 1386 փաթեթ տարբեր չափերի, որոնց ընդհանուր շուկայական արժեքը գերազանցում է 44,000 լարին, հայտնել են ծառայությունից։ Հաղորդագրության համաձայն հետաքննություն է անցկացվում Վրաստանի քրեական օրենսգրքի համաձայն, որը նախատեսում է ազատազրկում 3-5 տարի ժամկետով։ We'll be right back.